Բարև ձեզ, սիրելի ռադիո ընկերներ, ձեզ հետ է Անահիտ Ցալալյանը, իսկ ներշյուրն է Նինոց Մինդայի մունիցիպալիտետի քաղաքապետարանի իրավաբանական ծառայության ղեկավար Անդրանիկ Քսպոյանը, ում հետ կխոսենք անչափահասների իրավունքների խախտման մասին։ Սկզբից այ ինչ բան է իրավահարաբերությունը, ովքեր են համարվում իրավահարաբերության սուբյեկտներ։ Ձեր հարցին պատասխանեմ այսպես. Նախ առօրյա կյանքում բոլոր քաղաքացիները, լինի չափահաս թե անչափահաս, այսինքն իրավանական եւ ֆիզիկական անձիկ մտնում են որևէ հարաբերության մեջ։ Դա կլինի աշխատանքային, առևտրական եւ այլն։ Այդ հարաբերությունները, քանի որ կարգավորվում են իրավունքով, օրենքով, կոչվում են իրավահարաբերություն, այսինքն իրավունքով կարգավորվող անձանց հարաբերություններ։ Իրավահարաբերության սուբյեկտ կարող են համարվել ֆիզիկական եւ իրավաբանական անձիկ, որոնք օժտված են հատուկ իրավաբանական հատկություններով, այսինքն որովհետեւ անձը հանդիսանա իրավահարաբերության սուբյեկտ, պետք է ունենա որոշակի օժտվածություն։ Այդ օժտվածությունը իրավունքում կոչվում է իրավասուբյեկտություն։ Իրավասուբյեկտությունը բաղկացած է երկու հիմնական տարից՝ իրավունակությունից և գործունակությունից։ Ուրեմն այս երկուսի արգավության դեպքում ֆիզիկական և իրավաբանական անձիկ դառնում են, հանդիսանում են իրավահարաբերության սուբյեկտներ։ Իրավունակությունը անձի օրենքով նախատեսված իրավունքներ ունենալու ինունակությունն է, որը ձեռք է բերվում ծննդյան պահից և ավարտվում է անձի մահվան։ Անձը ծնվում է, ունի ապրելու իրավունք, կրթության իրավունք, բուժ սպասարկում սպանալու իրավունք և այլն։ Իսկ գործունակությունը դա անձի պարտականություններ ձեռք բերելն է և իր արարքների համար պատասխան տալու ունակությունն է իր գործողություններով, այսինքն յուրաքանչյուր անձ իր գործողությունների համար պատասխանատու է եւ այդ պատասխանատվությունը նա տալիս է իր գործողություններով, որևէ արարք կատարելով կամ որևէ արարք կատարելուց զերծ մնալով։ Գործունակությունը դա այնպիսի հատկանիշ է, որի անհրաժեշտությունը ծագում է նաև այն պատճառով, երբ անձը որոշակի դեպքերում օբյեկտիվ պատճառներով անչափահաս է կամ հոգեկան առատ ունի և այլն, չի կարող ինքնուրույն կարգավորել իր գործողությունները կամ հաշիվ տալ իր գործողությունների համար։ Այս պարագայում նրան փոխարինում է կամ օրինական ներկայացուցիչը կամ հոգաբարձության ու խնամակալության մարմինը։ Անձը գործունակ է դառնում, ասենք 14-15 տարեկանից, նա արդեն կարող է քաղաքացիական հարաբերություններում մանր գործարքներ կատարել, աշխատանքային թեթև հարաբերությունների մեջ մտնել, դպրոց գնալ և այլն։ Գործունակությունը ևս ձեռք բերելով որոշակի տարիքի ընթացքում ունի ավարտ, այն ավարտվում է կամ անձի մահվա կամ օրենքով սահմանված կարգով, երբ անձը ճանաչվում է անգործունակ։ Այս պարագայում արդեն նշեցինք նրա անունից նրա իրավունքները իրականացնում է օրինական ներկայացուցիչը կամ խնամակալը։ Վրաստանի աշխատանքային օրենսգրքով Վրաստանի քաղաքացիներին քանի տարեկանից է թույլատրվում օրենքով աշխատել։ Ես արդեն նշեցի, որ քաղաքացիական հարաբերություններում, քաղաքացիական իրավահարաբերություններում անձը սահմանափակ գործունակություն է ձեռք բերում 14 տարեկանից։ Նա կարող է կատարել մանր գործարքներ, գնումներ, թեթև աշխատանքներ, կրթական ոլորտում կրթություն ստանալ և այլն։ Վրաստանի աշխատանքային օրենսգրքով 4-րդ հոդվածով սահմանված է, որ աշխատանքային կորզնեությունը ֆիզիկական և իրավաբանական անձանց համար
ծակում է 16 տարեկանից, այսինքն մինչև 16 տարեկան դառնալը անչափահասների աշխատանքային գործունեությունը ծակում է նրանց օրինական ներկայացուցչի կամ խնամակալի համաձայնությամբ։ Այլապես, եթե անձի 16 տարին չի լրացել, նա ինքնուրույն աշխատանքի անցնել չի կարող, աշխատանքային հարաբերության սուբյեկտ դառնալ չի կարող։ Եթե աշխատանքային հարաբերությունները չեն հակասում անչափահասների շահերին կամ վնաս չեն պատճառում նրանց ֆիզիկական, մտավոր և բարոյական զարգացմանը և չեն խոչընդոտում սկզնական բազային գրթություն ստանալու, այս դեպքում նրա օրինական ներկայացուցիչը կամ խնամակալը կամ հոգաբարձուն կարող են համաձայնություն տալ, որպեսզի անձը աշխատանքային հարաբերություններ սկսի 14 տարեկանից։ Իսկ այն խախտման դեպքում ովքեր են վերահսկում իրավունքները։ Մինչև 14 տարեկան անչափահասի հետ աշխատանքային պայմանագիր կարելի է կնքել միայն սպորտի, մշակույթի, արվեստի բնագավառում, ինչպես նաև գովազդային աշխատանքներում։ Ընդհանրապես չի թույլատրվում աշխատանքային պայմանագրի կնքումը անչափահասների հետ այնպիսի աշխատանքների համար, որոնք կապված են խաղային բիզնեսի, գիշերային զվարճանքների, հիմնարկների, էրոտիկ նյութեր տպագրելու, պատրաստելու, տարածելու հետ։ Չի թույլատրվում նաև ծանր և վտանգավոր աշխատանք, այսինքն այնպիսի աշխատանք, որը կարող է լուրջ սպառնալիք հանդիսանալ անչափահասի առողջության և կյանքի համար։ Անչափահասների աշխատանքային գործունեության վրա հսկողությունը իրականացնում է տվյալ հիմնարկ ձեռնարկության ադմինիստրացիան, բնականաբար։ Այնքան նաև հատուկ հիմնարկներ մենք նշեցինք, խնամակալական մարմինները, հոգաբարձուական մարմինները, սրանք ևս լրիվությամբ իրավունք ունեն հսկելու անչափահասների աշխատանքային գործունեությունը որևէ հիմնարկ ձեռնարկությունում աշխատելու դեպքում։ Տեսեք, առաջացնելով նշեմ, որ անչափահասների հետ ևս աշխատանքային պայմանագիրը լուծարվում է ընդհանուր հիմունքներով, սակայն եթե աշխատանքները որևէ վտանգ են սպառնում և որևէ վտանգ են բարենագում նրա կյանքի և առողջության համար, ապա խնամակալական և հոգաբարձուական մարմինները, ինչպես նաև օրինական ներկայացուցիչը իրավասու են պահանջել ժամանակից շուտ դադարեցնել տվյալ աշխատանքային պայմանագիրը։ Իսկ ժամկետները։ Հիմա նշենք ժամկետները։ Ընդհանրապես մենք գիտենք, որ աշխատանքային ժամը շաբաթական 40 ժամ է, այսինքն օրեկան 8 ժամյա աշխատանքային օր, սակայն օրենսդրությունը բացառություն է կազմում անչափահասների համար։ Մինչև 16 տարեկան անչափահասների համար աշխատանքային շաբաթը պետք է լինի 24 ժամ, իսկ 16 և ավել տարիքի հասած անչափահասի հետ համար 36 ժամ շաբաթական։ Ինչպես տեսնում ենք, բավականին մեծ սահման, մեծ չափ կա չափահասի և անչափահասի աշխատանքային այդ ժամանակի, ժամկետի հատվածում։ Մենք սկզբում նշեցինք, որ չէ, աշխատանքը չպետք է խանգարիր խոչընդոտի անչափահասի նախնական բազային կրթություն ստանալու, ինչպիսի ձևով էլ այն դրսևորվի։ Այդ սահմանապակ քանակությամբ աշխատանքային շաբաթը պետք է նվաստի նաև նրա կրթական գործունեությունը շարունակելու համար։ Հանգստյան ժամերը կամ հանգստյան ժամերը ընդմիջում են, նույնն է, 1 ժամ։ Սա գիտեք, իսկ ազատության ժամկետը հիմնականում, տեսեք, հիմա մենք գիտենք, որ աշխատանքային հարաբերությունները 80%-ով, 90%-ով մասնավոր են, պետական հիմնարկներում անչափահաս աշխատանքի ընդունվել չի կարող, դուք տեղյակ եք, գիտեք, տեղական ինքնակառավարման մարմիններում և պետական մարմիններում անձը կարող է աշխատանքի անցնել 18 տարին
լրանալուց հետո, այսինքն լրիվ չափ հարցան հասնելուց հետո։ Արցախորդի ժամկետի մասին, Արցախորդի ժամկետը անչափասի համար ես 24 աշխատանքային օրը տարվա ընթացքում, և ցանկալի է, որպեսզի այդ Արցախորդը այդ նախկին օրենսդրությամբ հստակ կարգավորում է, հիմնականում պետք է տրամադրվիր ամառ և կարնանային սեզոնին, որպեսզի առավել նվաստի չափահասի ֆիզիկական հասունացման այդ պրոցեսին։ Հիմա նշենք նաև այն աշխատանքները, որոնց ներգրավելը անչափահասներին արգելվում է։ Արգելվում է անչափահասներին առանց իրենց համաձայնության ներգրավել գիշերային աշխատանքի կամ արդաժամյա աշխատանքի։ Եթե անչափահասը համաձայնություն է տալիս մասնակցել գիշերային աշխատանքին կամ արդաժամյա աշխատանքին, այս պարագայում ևս նրա աշխատանքային ժամը չպետք է գերազանցի 36-ը և 24-ը, ինչպես նշեցինք, և այդ գիշերային ու արդաժամյա աշխատանքը պետք է ընդգրվի այդ ժամերի սահմանի մեջ, այսինքն 36 ժամի և 24 ժամի։ Ուսենք մի ժամ պետք է աշխատի կամ երկու ժամ գիշերային աշխատանքի, և այդ աշխատաժամանակը պետք է հաշվվի իր 36 ժամ աշխատանքային ժամի մեջ։ Բոլոր դեպքերում չպետք է նրա աշխատանքային ժամը գերազանցի 36-ը 16-ից բարձրի համար և 24-ը 14-ից 16-ի համար։ Չի թույլատրվում, ընդհանրապես արգելվում է անչափահասի արձակուրդի տեղափոխումը։ Եգիտեք, եթե հիմնարկությանը ձեռնարկությանը անհրաժեշտ է, աշխատողի համաձայնությամբ արձակուրդը հնարավոր է տեղափոխել հաջորդ տարի, սակայն օրենսդիրը արգելում է անչափահասի արձակուրդը որևէ պայմանում տեղափոխել, նրան պետք է արձակուրդը տրվի տվյալ տարվա ընթացքում։ Իսկ այն ինչ ձևի խախտումներ են լինում, թե Վերաստանում, թե մեր Մինոց Մինդայմունից բալի տետում։ Գիտեք ինչ, Մինոց մեր մոտ հիմնականում չկան այնպես փաստեր կրանցված, անչափահասների հետ կապված խախտումների վերաբերյալ, ես ենթադրում եմ, որ հիմնականում խախտվում է աշխատաժամանակը, բոլոր դեպքերում աշխատաժամանակը այդպես է, աշնանային այսպես պրիմիտիվ օրինակ բերենք, բերքահավաքի ժամանակ, հիմա անչափահասները նախաձեռնություն են դրսևորում կարտոֆիլահավաքի ժամանակ հավաքելու, բեռնելու, դատարկելու, և նրանք աշխատում են ոչ թե, եթե այդպես վերցնեմ, օրեկան 7 ժամ կամ 7 ժամ 20 րոպե, ինչպես օրենքն է նախատեսնում, այլ օրեկան աշխատում են 10-12 ժամ, առավոտը գնում են 8-ից մինչև երեկոյան 8-ը, պատահում է առանձին դեպքեր 10-ը, այս դեպքում գործատուն պետք է պահպանի օրենքը, նա 36 ժամը չպետք է գերազանցի և պետք է վարձատրի լրիվ չափով, որովհետև այստեղ տարբերություն չկա, պարգը չափահասն է վերցնում, թե անչափահասն է վերցնում, կամ մեր մոտ հիմնականում արգադրությունը կաթի վերամշակումն է և դաշտային աշխատանքները, և ինձ թվում է, ես նշեցի, որ կրանցված որևէ փաստ չկա, որովհետև չեն դիմում, կաթի մշակման ցեխերում էլ ներգրաված են անչափահասներ, որը ըստ օրենքի ծանր և վնասակար աշխատանք է, այնտեղ վերցնում են, ինչպես ասեցինք, նույնիսկ կարտոֆիլ բառնալն էլ, այնտեղ պարկը 40-50 կիլոգրամ է, նույնն էլ այդ ֆլակով կաթը անչափահասը վերցնում է, հետո այնտեղ աղաջարի մեջ, խոնավ պայմաններում, այստեղ ևս նրա առողջությանը կարող է էական վնաս սպառնալ տվյալ աշխատանքը, սակայն մեր մոտ
Այսինքն անձինքը պետք է դիմի, որպեսզի գրանցվի եւ հետեւել այդ անպայման։ Եթե շահագործում են, եթե խախտում են նրա իրավունքը, առաջերտին ինքը պետք է դիմի, եւ երկրորդը մենք նշեցինք, անձը ունի օրինական ներկայացիչ, դա կարող է լինել նրա ծնողը, եթե ծնողներ չունի, խնամակալության կամ հոգաբարության մարմինը, որը մեր մոտ այնպես ցայտում չի գործում, խնամակալության մարմիններ, դա հիմնականում նախինում լուսավորության բաժիններ, կրթության բաժիններ, հիմա ես հստակ չեմ էլ կարող ասել, թե մեր մոտ ում վրա է դրված այդ պարտականությունը, խնամակալության կամ հոգաբարձության հսկողությունը պետք է հիմնականում իրականացնեն նրանք, որպեսզի կանխվեն նման դեպքերը։ Իսկ եթե այդ անչափահաս երեխան ուզում է աշխատել և ժամանակը իր համար չունի նշանակություն, այդ դեպքում գիտեք ինչ է դեպքում, նա պետք է իր համաձայնությունը տա պարտադիր, և մենք պետք է համոզված լինենք, այսինքն մենք ասելով եսի նկատիուն եմ գործատուին, նա պետք է համոզված լինի, որ այդ աշխատանքը անչափահասի առողջությանը և կյանքին ռեալ վտանգ չի սպառնում։ Եթե Աստված մի արածծ է, նա հնգած մի վնասված կստացավ, իհարկե ոչ թե իր անձնության, այլ աշխատանքի վնասակար լինելու հետևանքով, բնականաբար պատասխանատու է գործատու։ Գործատուները իրենք էլ պետք է շահագրգռված լինեն, որպեսզի անչափահասին չներգրավեն վտանգավոր ծանր աշխատանքի մեջ։ Շնորհակալություն ձեզ, պարոն Քսպոյան։ Շնորհակալ։ Սիրելի ռադիոընկերներ, մեր ծրագիրը մոտեցավ իր ավարտին, հիշեցնեմ, որ մեր հյուրն է Նինոց Մինտայի մունիցիպալիտետի քաղաքապետարանի իրավաբանական ծառայության ղեկավար Անդրանիկ Քսպոյանը, և ձեզ հետ էր Անահիտ Զալալյանը, ստեսություն։